Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի մասնագետները քանաքեր Զեյթունում բժշկական կենտրոններ մտան։ Ստուգեցին դիմակների ախտահանիչ միջոցների ու թեստավորման պատվաստման հավաստագրերի առկայությունը, լուրջ խախտումներ չարձանագրեցին։ Աշխատում ենք բոլոր նախատեսած նորմերը պահպանել, բացի դա, քանի որ ամբողջ աշխարհում ընդունված կարգա պատվաստումները մեր կոլեկտիվի 80%-ից ավել տոկոսը արդեն պատվաստված են, որպեսզի ռիսկայինի չափը նվազացնենք։ Հիմնական պայքարելու ձևը դա է եւ ամենօրյա հսկողություն աշխատողների նկատմամբ։ Դիմակ չկրելու հետ կապված խախտումները նվազել են, արձանագրում են տեսչական մարմնից նշում։ Արձանագրությունների մեծ մասը կապված է պատվաստման ու թեստավորման հավաստագրերի հետ, բայց դա չի նշանակում, որ այս հարցում եւս դրական միտումներ չկան։ Հոկտեմբերի այդ երկու շաբաթում, վերջին երկու շաբաթում արձանագրվել է 154 խախտում, այն դեպքում, երբ նոյեմբերին ամբողջ ամսվա ընթացքում արձանագրվել է ընդամենը 148 խախտում, այսինքն կիսով չափ եւ ավելի նվազել է խախտումների թիվը։ Տեսուչները տնտեսվարողին այցելերից հիշեցնում են, ստուգայցերն ինքնանպատակ չեն եւ խնդիրը ոչ թե տուգանելը, այլ երկրում համաճարակային իրավիճակը զսպելն է։ Սկսած գրասենյակային հատվածից, մանրամեծածախ առևտրի կենտրոններից, բուժ հիմնարկներից, բոլոր տեղերում բավականին առաջընթաց կա։ ԲՇՌ թեստավորողները բավականին սակավացել են, ոստայդում պահպանում են կանոնները հնարավորինս։ ԱԱՏՄ տեսուչները նկատում են, եթե քաղաքացիները շարունակեն պահպանել հակահամաճարակային կանոնները, կորոնավիրուսի նոր ալիքը հնարավոր է Հայաստան չհասնի։ Հովհանես Վարդանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։